Ողջույն աշխարհի ամենալավ հետևորդներին, ինչպես եք սիրելիներս, հուսամ լավ եք, բարի գալուստիմ Ալիք, սկսում եմ հերթական վլոգը, հիմա ես վերելակի մեջ եմ ու իջնում եմ, ունեմ մի երկու գնում կատարելու, դե օրվա ամենօրյա գնումներ է, արդեն տեղանք եք գիտեք, վերելակի մեջ եմ ու հիմա տեսնենք թե հետո ինչ եմ, չգիտեմ ինչ եմ գնել, որո անգամ չգիտեմ էլ թե ինչ եմ պատրաստելու, դեռ չեմ որոշը, տեսնենք հիմա կորոշենք, ձեզ էլ ինձ հետ տանեմ, ինչպես միշտ գնացինք սիրուններս, այնպես որ չգիտեմ, իջնենք տեսնենք ինչ ենք առնելու, ինչ եմ առնելու, ինչ եմ առնելու, այդպես, այսօր մեր մոտ շատ հով եղանակա, սիրուններս, ասեմ, տաքա ու շատ հովա, այսօր որ հովա, թե չէ, ընենց շոգ էր, չեք պատկերացնի, արդեն ասել եմ, չէ գիտեք, բայց այսօր հովա ու լավ քամի կա, չգիտեմ, շատ լավ ընդիվ եղանակա, դուրս գալու տնից, տեսեք մեր մոտ հեծանիվներ, մեքենաներ, ինչպես միշտ լիքը, ինչպես, տեսնեմ ինչ եմ առնում, դե ինչպես միշտ ես գնում եմ մեր տան ամենամոտիկ խանութը, սա է տանկից կպած խանութը միայն, որ ես կողմից անցնեմ շուտ, գեղեցկությունները ձեզ ցույց տամ, այդպես, տեսնենք, տեսնեմ ինչ եմ գնելու խանութում, երևի ձեզ համար կնկարեմ, տեսնենք, ուհ, աղջիկներ ջան, տեսնենք ինչ ենք առնելու, ինչ են պատրաստելու, օրվա խնդիրն այն մոտ պատրաստելը, որովհետև իմ ուտելիքը առանձինը արդեն գիտեք, ես ծնվում եմ առանձինիմ, ընտանիքի անդամներից ամուսնուս ու բալիկից սկիզբ իրենց համար պետք է առանձին պատրաստեմ ու դա միշտ խնդիր այն մոտ առաջացնում, որովհետև չգիտեմ ինչ պատրաստեմ, ես ինչ գիտեմ, իմ ուտելիքը իրանց չգիտեմ ինչ պատրաստեմ, այնպես որ դե սիրելի ձեզ չձանձրացնեմ, խանութից կհանդիպենք խանութում արդեն, գնացինք. Հիմա ձեզ արագանցնեմ, ցույց տամ թե ինչ եմ գնել եւ իհարկե գները եւս կներկայացնեմ, ուրեմն գնացինք արագ տեմպերով, ցույց տամ ինչ եմ գնել, դե արդեն տեսնում եք, ուրեմն փոքրիկ առօրյա փոքրիկ գնումներ ասելնես, այստեղ ունենք բանանը, բանանը մեր մոտ 99 ցենտ է կիլոգրամը, պղպեղ, պղպեղ կարժե 2 եվրո 29 ցենտ կիլոգրամը, մի հատ եմ վերցրել, որովհետև ինձ մեկ հատ պետք, պատրաստելու եմ շատ համեղ ու տեստ ամառային, ուրեմն լոլիկ, լոլիկը կիլոգրամը արժե 1 եվրո 79 ցենտ, սա ինձ բավարար է ու տեստ պատրաստելու համար, ուրեմն այստեղ ունենք սմբուկ, սմբուկը ես երկու սմբուկը հետա տեսնում եք 700 գրամը, տվել եմ 1 եվրո 39 ցենտ, ուրեմն սա իմ յոգուրտն է, ասես մենակ այս յոգուրտից այն կարելի, ուրեմն սա ոչ ճողայնության տեստ
0601, ուրեմն սա 49 ցենտ է, 500 գրամ է այստեղ, ուրեմն սա ունենք այսպիսի բագետա ինքը սխտորով տեսնում եք, սա բալիկը սա շատ սիրում ու խնդրել էր որ գնեմ, եթե գնեցի, ուրեմն արժե 69 ցենտ, սիրուներս, ամենասովորական հացերն է բուլիչկաները, մեկ հատը արժե 10 ցենտ, ես վերցրել եմ 5 հատ, որովհետև տանը դեռ ունեի մի քանի հատ, ուրեմն դրա համար բավարար է։ Ուրեմն սա էլ այսպիսի մսային, այսպիսի նրբերշիկներ են, մսային ինքը, սա ամուսինը սա շատ սիրում, ուրեմն սա էլ մեր մոտ արժե, ուրեմն 1,99 ցենտ, այսինքն 2 եվրո կոպիտ ասած, այսպես էր ներս, այս էլ իմ այսօրվա փոքրիկ գնումները, այնպես որ օրվա ընթացքում ձեզ Верцрети Артен, сынок. Надо же поздороваться, да? Да, всем привет. Привет. Ага, молодец. Ну что, как у тебя, рассказывай, как это дела? Как в школе, все? Хорошо. Что у тебя сегодня было? Португальский, физкультура. Ага. Английский. Ага. Все? Да. Математика? А, нет, еще математика. И еще был один урок. И еще стилентиш. Молодец. И что, дополнительные занятия сделал? Был? Нет, учительница не пришла, а, не было. Была. Ага. Ну окей, тогда все, тогда что, идем? Домой. Нет, не домой. В отель. Ты забыл, да? Да. Ну все, тогда. Хай. Давай, солнышко, пойдем в отель. Пошли. Все, давай. Давай тогда скажи всем пока. Всем пока. Всем пока, девочки. Да? Это Песахчик Нюрис. Давай станем. Ատել հասցնեմ, ես մեր ատելի ճանապարհն է։ Այդ այնպես տանեմ հասցնեմ ու հետո արդեն տեսնենք։ Այնպես որ էլի անպայման արդեն գիտեք կմյաններս ուտեմ պատրաստում եմ ընթրիկ, ձեզ ասել էի որ պատրաստելու եմ սմբուկով ու ամառային համեղ ուտես գնացինք պատրաստում ենք ձեզ հետ միասին, ուրեմն տեսեք, այստեղ ես այսպես կտրտել եմ միջին չափի, ոչ շատ մանր, ոչ շատ խոշոր, սմբուկը։ Հիմա այս սմբուկը լավ տապակվում է, ցույց տամ դες այսպես որ տեսնեք, սա սմբուկն է հարգելիներս։ Այսպես սիրուններս, ուրեմն հիմա հերթով պետք է ավելացնենք մնացած բաղադրիչները, ուրեմն սմբուկի վրա հիմա մենք ավելացնում ենք սիրուններս, կտապակվի հետո եւ իհարկե արդեն վերջում տեսքը եւս ձեզ ցույց կտամ միանշանակ սիրուններս, ուրեմն սմբուկին մենք ավելացնում ենք սիրուններս սող, այսպես կտրտած սող մանր, ոչ շատ մանր, ոչ շատ այսպես երկարությամբ, այսինքն ոնց դուք նախընտրում եք, ես այսպես եմ ավելի շատ նախընտրում սիրուններս, վերջ, եւս լավ խառնում ենք ու հիմա սողից հետո կավելացնենք կանաչ պղպեղ ու հետո նոր միայն վերջում լոլիկ ենք ավելացնելու կտրտած եւ սխտոր, դե իհարկե համեմունքների մասին եւս չենք մոռանում, սող եւ սև պղպեղ եւ կարմիր քաղցր պղպեղ, ուրիշ ոչինչ չեմ ավելացնում սիրելիներս, գնացինք սիրելիներս, ուրեմն ավելացնում ենք կանաչ բիբար, արդեն ասեցի կանաչ պղպեղ ավելի կոնկրետ,
խոսենք հայերեն գրական սիրուններս։ Այսպես մեր համեղ ուրեմն սա կարեք կարող մատուցեք ինչի հետ որ նախընտրում եք։ Ես մատուցելու եմ նրբիերշիկով, պետք է նրբիերշիկ տապակեմ։ Նրբիերշիկով ամուսինը շատ սիրում է։ Թե տղաս եւս, տղաս ինքը հենց այսպես է սիրում։ Հա, ուրեմն հիմա կավելացնեմ լոլի, իրենք բոլորը այսպես միասին կլնեն, եւս մի 5-10 րոպե, ու նոր արդեն կավելաց հիմա եւս համեմ եմ սիրուններս, հա, վերջում դու կարող ես կանաչի էլ ավելացնել, թարմ կանաչի, ես չեմ անում, որովհետեւ իմ տղան չի սիրում կանաչի, ինքը չի ուտում, ես դրա համար կանաչի չեմ ավելացնելու, սա ուտելու է տղաս եւ ամուսինս, ես չեմ ուտում, ասենք։ Այսպես սիրուններս։ Միանշանակ բուսայուղով արդեն տապակում եմ բուսայուղով, ես դուք արդեն գիտեք։ Այսպես սիրուններս։ Տեսեք ինչ գունագեղ գեղեցիկ ստացվում է եւ իհարկե անչափ համեղ համեղություն ենք ստանում։ Հիմա կթողնեմ այսպես եւս հիմա կթողնեմ ինքը այսպես լավ կտապակվի։ Հա, հիմա ավելացնեմ սիրուններս։ Այստեղ ինձ մոտ կա տակ սև պղպեղ, շատ քիչ, որովհետև վերջանում է ոնց որ իմ սև պղպեղը։ Շատ կտուել չեն սիրում մերոնք, ուրանի քաղցր պղպեղը, հես աղջիկներ ջան, եւ իհարկե ոչ կծու, այլ քաղցր, մի փոքր քաղցր պղպեղ, այդքան շատեր, որ ասեմ չեմ էլի անում, որովհետև այսպես աննշան էլի, արդեն գիտեք։ Ահա։ Վերջ սիրուններ։ Հա, եւ աղա։ Աղի մասին արդեն մոռացել էի։ Եվ այսպես արդեն աչկաչափով աղի ծումա բավարարա։ Վերջ, հիմա եւս լավ կխառնենք աղջիկներս ու վերջ։ Վերջ սիրուններս։ Հիմա կթողնեմ կտապակվի, հետո արդեն ձեզ միանշանակ տեսքը եւս ձեզ համար կնկարեմ սիրուններս։ Դե արդեն պարզ է, այսպես կտապակվի, հետո արդեն մատուցում ենք։ Ես ձեզ արդեն ամսեր մեջ կմատուցեմ, կցուցադրեմ սիրուններս։ Այնպես որ սիրուններս, սա էլ իմ այսօրվա ընթրիքը։ Մնացեք ինձ հետ, անպայման դեռ կհանդիպենք, օրվա ընթացքում ես ձեզ կմիանամ։ Սիրում եմ ձեզ, շատ սիրուններս։ Բարի դիտում եմ ձեզ, նախտում ինձ հետ միասին։ Սիրուններս, ես ստացել եմ այսպիսի գեղեցկություն, համեղություն, սա իմ ընթրիքն է, դուք արդեն գիտեք տեսակ, թե ոնց եմ պատրաստում, ես ստացել եմ այսպիսի գեղեցկություն, ոնց տեսնում եք, այստեղ բուսայուղը շատ շատ է, ասեմ, որ այսպես է, որովհետև ամուսինս այսպես է նախընտրում, տղաս եւս, այնպես որ սա մեր իրենց երեկոյան ընթրիքն է, այնպես որ կվայելեն նրբիերշիկով։ Այսպես սիրելիներս, այնպես դուք եւս փորձեք, ինձ թվում է շատ գոհ կմնաք ու կհավանեք, որովհետեւ համ շատ արագ է, հեշտ է ու միանշանակ է շատ համով ստացվում, համեղ ստացվում, այնպես որ աղջիկներս, տեսեք այսպիսի գունագեղ գեղեցկություն ենք ստացել եւ իհարկե համեղություն, դեռ կմնանք։ Սիրելի հետևորդներ ջան, էլի ես միացա ձեզ, ասեմ, որ ես ձեզ շատ եմ սիրում, զգացված եմ ու շատ շնորհակալ եմ, որ ես ձեզ ունեմ, դուք իմ ալիքում եք ու հետևում եք ինձ, անչափ շնորհակալ եմ ձեզ ակտիվության համար, որ դուք մեկնաբանությունների բաժնում շատ ակտիվ եք, որ ինձ լայքեր եք դնում եւ առհասարակ շատ ակտիվ եք ու լիք մեկնաբանություններ եք թողնում, դիտում եք, լայքում եք, դա ինձ համար մի հատ մեծ ուրիշ աշխարհ է։ Սիրելիներս, շնորհակալ եմ դրա համար շատ, ու ես շատ ուրախ եմ ու երջանիկ եմ, որ ունեմ ձեր նման մարդ տեսակով, ամենակարևորը մարդ տեսակով մակարդակով եւ մարդ տեսակով հետևորդներ, ես ձեզ բոլորից շատ եմ սիրում, զգացված եմ ձեզ անչափ, յուրաքանչյուրիցս շատ գոհ եմ ու շատ զգացված եմ ու շնորհակալ եմ ձեզ, որ ես ունեմ ձեզ, ես ձեզ էլի եմ ասում, ես ձեզ բոլորից շատ եմ սիրում, սիրունները շատ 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 շնորհակալ եմ ես ձեզ, որ ունեմ ձեր նման հրաշք հետևորդներ, աշխարհի ամենալավ հետևորդները դա դուք եք, իմ սիրելիներ, այնպես որ պակա-պակա, անպայման կհանդիպենք հաջորդ բլոգում, մնացեք խաղաղությամբ, ես ձեզ բոլորից շատ եմ սիրում, պակա-պակա, կհանդիպենք հաջորդ բլոգում։